այսօր պարսաթիկի կամ հայերեն ասած ռագատկայի մրցման օրն էր, սակայն ճամբարում ասես թատրոնների մրցույթ փառատոն լիներ, ու յուրաքանչյուր մարդ այսօրվա համար կոնկրետ դեր ուներ խաղալու, բայց իմ մտքով երբեք չէր անցնի, որ վերջում հենց ես եմ կերտելու ամենաբացասական կերպարին։ Ոնց հասկացա, պետք է նենց դերասանություն անեմ, որ Սիմոնը ինձ հավատա։ Հա, ու մեր ներկայացման առաջին գործողության անունը կլինի «Բաժանիր, որ տիրես»։ Այդ նույն ընթացքում ընկեր Կորյունը խաղում էր զոհի կերպար, որի ստերը վերջնականապես արդարացված լինեին։ Կորյուն, լավ վերջացրու, արդեն երեխություն խնդրել եմ, հասկանում եմ, որ ամեն ինչ ասել ես, որ ինձ չնեղացնես, որ ես չնեղվեմ, ինձ նյարդայնանալ չի կարելի, թաքցրել ես ամեն ինչ, բայց հոտենց չի, ես ախր ինչի պտի ուրիշներից իմանայի։ Աննա, եթե ամեն ինչ անց է գնացելա, էլ իմաստը որն է դրա մասին քեզ ասելա։ Կորյուն, գիտես, զույգերի մեջ ամենաճիշտ անկեղծությունն է։ Անկեղծությունը, ուրեմն ես կանկեղծանամ ու կասեմ քեզ, ես երեկվանից քեզանից ահավոր նեղացած եմ։ Եթե հետենց այդ դեպքում, ինչ ես օրինակ երեկվա եղածը հիմա ասում ինձ, հմ։ Դե, որովհետև մենք… Ինչ։ Դի… Դե ասա։ Ասում եմ, չի կարելի ասենք ամենակ, նա։ Հմ։ Հմ։ Ու… Ամենը կարևոր որ… Հասկացար։ Հասկացա։ Կորյուն, լավ, հա մեղավոր եմ, ինչ անեմ, որ դու ինձ ներես, հա։ Ես քեզ ներեմ։ Հա։ Բայց դու պետք է մնաս այս սենյակում ու դուրս չպտի գաս ու այդ ապոշ վիդեոները չպտի նայես այդ Facebook, Instagram-ներով։ Լավ։ Վերջ։ Իսկ Լյուդվիկ ջաջան միանգամից երկու ներկայացում էր սկսել, մեկում իբր ուրվոր է Սուզիի հետ պիտի բռնվի, իսկ այ մյուսում… Հա, կյանք ես հետենց, լավիկ, մի խոսքով ամեն ինչ լավա, հեսին երշկի ենք հարսավնիկները բրուղարկեցի հասավ տեղ, ինկերներ մասերը բիզբիս էր կանգնե, բա ես միրնեմ դրեմ ոզնի գլխին, չեմ համպերում երբ եմ ես ճամբարը վերջաստել ու գմնատին ամ գրքի միրխում, լավ դեկ, կյանքս դեկ զանգեմ։ Այդ ում հետ էիր խոսում։ Մար… Ոնց, իմ ընկեր Մարատի հետ էի խոսում։ Համը քեզ ինչում հետ էի խոսում, այ քեզ բան միատ է պտի աչոտ տանկարը։ Հա, բա Մարատի, Մարատին էլ ասում էր կյանք, հա։ Ասել գիտի, թե ես իրա բաժին բրոկոլին եմ ու պիտի հավատամ։ Վայ Մարգո, վայ Մարգո… Սյուզի, Սյուզի… Աբգար ջան, ստեղ ես։ Չէ, ես տարի չեմ եկել ճամբար։ Այ… Աբգարն արդեն սկսել էր ներկայացումը, և ինչպես հասկացաք, ընկեր Սիմոնն էլ պակաս դերասան չէր։ Աբգար ջան, տրամադրությունդ բարձրացնեմ, իմ ջոգերով տրամադրությունդ ինչ։ Ատ մարցինա շատ լավ բան է, ժան, դույ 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 դույ… Ինկեր Սիմոն, այդ խորովածի երկն է։ Հա, գիտեմ, ես էլ խորովածի համովան, ես որ ես երկը ճիշտ եմ երկում, ես դեր սրա… Անուշա… Ես
ես քեզ ասել եմ, չէ՞, որ կարաս հանգիստ իմ հետ կիսվես։ Կարող ես խնդիրա, որ չես ուզում ընկերներիդ ասես, որովհետև իրեն քրա երեխա են։ Չգիտեմ էլ որտեղից սկսեմ։ Աբգար, դա ես դպրոցի ժամանակվանից եմ հիշում։ Մի մատ խորքից, նոր տողից, դե պատմի։ Դել պահելու ինչ ունեմ, երևի արդեն լուրերով լսած կլինես, պապայիս եմ բռնել։ Ինչ ասում, վայ վայ վայ, ինչի համար։ Իրա ֆիրմայի ֆուրերից մեկի վարորդները մոտ 200 000 դոլարի արգելված ապրանք են բերել Հայաստան ու բռնվել են, ու ամբողջ մեղքը գցել են պապայիս վրա այդ տականքները, ու հիմա ազատության մեջ են։ Ասեցի ինչքանի ապրանք են բերել։ 200 000 դոլարի։ Չկա տենց բան, այնտեղ մաքսիմում 20 000 դոլարի ապրանք կլինի, իմ ջոգելով էլի, ես տենց եմ լսել ամենայն դեպս։ Դե ընդամենը մի զրո ես պակաս լսել, նորմալ է, բայց հաստատ այդքան է եղել։ Հետո հիմա պապաս չեղած բանի համար պետք է նստի բանտ, բայց ամենավիրավորականն էն է, որ պապաս այդ վարորդներին երեխու պես էր սիրում, հավելավճարներով, նվերներով, նոր տարվա դեմ խմիչքներով ու խոզի բդով, ու ամեն ռեյսի համար էլ 30 000 դոլար փող էր տալիս։ Այ 30 000 դոլար, չկա տես բան, ամեն ռեյսի համար մաքսիմում 3 000 դոլար, դե իմ ջոգելով էլի։ Ասում եմ, չէ, զրոների հետ խնդիր ունես, էլի մի զրո պակաս ասեցիր, չնայած պապաս միշտ վարորդներից մեկի հետ էր պայմանավորվում, ու չի բացառվում, որ 30 000 դոլար վերցրել է ու ընկերոջը քիչ է տվել։ Հա որ, հախի չէ որ։ Աբգար ջան, մի հատ հիշի որտեղ ես կանգ առել, հիմա ստոպ տեքստայինով, ես մի հատ շտապ տեղ պետք է գնամ, գնամ շուտ գամ, հա։ Սեսեյ, մին գոզիվ է, Սեսեյ, մի զարմացի, որովհետև դու, քանի որ անընդհատ ընկեր Թումանյանին խաբում ես և ընկեր Թումանյանը ձեզ դեռ հանդուրժում է, դուք ձեր գործում Սեսեյ եք։ Քիչ չափազանց անցնում ես ճիշտ ասած։ Սենպայը լավա, տեսնենք թե Սենսեյից մի աստիճան ներքև։ Նորմալ է, ասա, փորացավդ ասա։ Խոսքով գերկոյրում, ես ուզում եմ Ալյոնայի սիրտը գրավեմ, դրա համար ինձ ձեր աջակցությունն է անհրաժեշտ, որպեսզի ես ճիշտ կարողանամ մտնել նրա սրտի մեջ, դու հասկացաք ինչ։ Դե չգիտեմ ինչ խորհուրդ տամ քեզ, բայց ամեն դեպքում մի բան հաստատ գիտեմ, որ կանայք շատ են սիրում անկեղծությունը, հետ հասկացել եմ, եթե մաքսիմալ Ալյոնայի հետ անկեղծ լինես, ինքը հաստատ քեզ կգնահատի։ Վստահ ես։ Վստահ եմ։ Okay. Make up. Huh? Ay, ay, no más, no sé. Te la tienes que nací. Borran que aspetín en que zangues. ¿Ya? Oye, John Coach. ¿La ves? Հա, մի բան ստացվում, ա։ Հա, արևս, պեսատ ոնցորդը չի դիմանում իմ համայիքին։ Հերիքա գլուխըդ գովաս, իմ պեսային համայել պետք չի, իմ պեսային մենակին լինես Հերիքա, այդ կան էլ ճիշտ։ Լուդվիգնա։ Մի ժամիս մի հատար իմ սենյակ խասելու բանքը։ Ախպեր, նայի, մենք աշկի Աբգարիչի մոտ էժանով ենք աշխատել, ես լսել եմ, որ նման ռեյսերը մինիմում 30 000 դոլար է երել։ Ով է տենց բան ասը։ Դե լսել եմ։ Ումից արա։ Դե բանից, ռադիոյից, հնո ռադիոյ էի լսում, ընկերությանը պահանջվում էր վարորդ, որ մեր նման ռեյսեր անի, աշխատավարձը 30 000 դոլար։ Էրը չկա տենց բան, էդի հաստատ կցոցի է։ Thank you.
Ես էլ եմ մտածում կցոցի, այն էլ ինչ կցոցի։ Սիմյոն, դու հենց նորից կապուչինո գցեց, իր տեղը դիր արա։ Ես ուզում եմ հասկանամ ով է քեզ տենց ապատեղ եկատվություն տվե ու դու խիես խառնվե իրար։ Չէ, ուղղակի նստած հաշվարկ էի անում, որ այն ապրանքը, որը ոստիկանությունը մեզնից արգրավեց, 20000 դոլարի էր թե 200000 դոլարի։ Սիմյոնի շկապունի 10000-եր, 20000-եր, 200000-եր, մեկը մլիցեք այդ ապրանքը արգրավել են։ Դու մտածի որ մենք աբգարիչի ձեռը չենք, դրա տղեկն են մեզ մանգալի։ Ի։ Վայ։ Ինչ տարբերություն, հա? 20000 թե 200000։ Փաստորեն քցոցի է։ Լավ վրաջ, լավ։ Իմ ջոգելով դու չես էլ ջոգում ինչա կատարվելու։ Ընկեր Ալյոնա։ Ասա կարո։ Ես ուզում եմ դեզ հետ լինել մաքսիմալ անկեղծ։ Էղի։ Ընկեր Ալյոնա, ես բուժող ժամանակ մրջուն եմ կերել։ Որց։ Թղթով թքել եմ մեր դասանի երեխեքի դեմքին։ Մեր դասղեկի նստանին կնոպկա եմ դրել։ Երեք անգամ նստեմ երկրորդ դասարան, երկու անգամ երրորդ։ Ահա որ շատ սիրում եմ խորոված բանան և վիսոցկի։ Տանել չեմ կարողանում հորկուլիտ մարդուն, տանել չեմ կարողանում դաշնամուրը, որովհետև ծանրը, ու եթե մենք ամուսնանանք, դու ամեն առավոտ պետք է պապայի համար կոֆեվ պաստիլ տանես։ Անուղղելի ես դու։ Բայ խոսած։ Չտես մենք խոսած։ Չեմ սխալվի ասել, որ այսօրվա ներկայացումներից ամենահուզիչը հենց ընկեր Հրաչի ներկայացումն էր։ Իսկ նրա դերասանական խաղի մասին ընդհանրապես լռում եմ։ Այո, ընկեր Կերասավիցա, ինչպես ասել է հայ մեծ գուսաններից մեկը, ես կմեռնեմ ու կգնամ, բայց դու ու ընկեր Անոն միշտ ընկերուիներ կմնաք։ Ես ուզում եմ, որ իմ պատճառով դուք իրար միշտ ճուտեք։ Հրաչ, ո՞նց կարելի է այսքան բարի լինել, ո՞նց կարելի է հասկանալ մեկին, ով հանուն իր չեմպիոնության վտանգում է քո կյանքը։ Ընկեր սիրուն աղջիկ, ես ոչ միայն հասկանում եմ Անոյին, այլ նաև սիրում ու հարգում եմ։ Ես ուզում եմ, որ Անոն միշտ երջանիկ լինի։ Վայ, վայ, ես ինչ լավ չեմ։ Հրաչ, բան չէ, սովորական բան է, ես ականստի։ Ինչ եղավ։ Վայ, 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 Հրաչ, վայ, Հրաչ, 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 օգնեցեք, Հրաչ, Հրաչ, դեպի ճամբար։ Սիմոն! Կարող ես նորմալ բան ասես, այնպիսի տպավորություն, որ դու հեռախոսով ես խոսում, ո՞նց է վիճակը։ Իմ ջոգելով վիճակը ծանր է։ Ուրեմն պետք է տեղափոխենք Երևան։ Ահ, ինչ եղավ։ Ահ, ինչ Երևան, ընկեր Թումանյան, որ տանեք ճամփին ավելի կվատանա, ավելի լավ ամնաստե։ Սիրտը կարգավորվեց արդեն։ Այսինքն, մի վարկան, այսինքն վիճակը այդքան էլ ծանր չի։ Հետաքրքիր մարդ է։ Ո՞ր ծանր չի, ասեմ ծայրահեղ է։ Բայց եթե ծայրահեղ է, ուրեմն տեղափոխում ենք Երևան։ Այո, Երևան ենք տեղափոխում։ Ընկեր Թումանյան, ծայրահեղ որ ասեմ, դա չի նշանակում, որ հույս չկա։ Կա, նայեք աչքերին էլ է պարզում կամաց, հա։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ լուրջ բան կա։ Ընկեր Դաթև, ծրանից լուրջ մեկ էլ սոս ցանցերում քփուր գրելու դեմ օրենքն է։ Չէ, ուրեմն հաստատ պետք է տեղափոխենք Երևան։ Չէ։ Ագեր տանենք Աբովյան։ Ինչու։ Ոչ, ձեզ, ոչ ինձ, մեջտեր, Աբովյան։ Դաթև, մարդը վատը ձեռք է սառնում։ Իմ պատճառով կրիվ մի արեքի սեր աստծոյ, ես ոչ մի տեղ էլ չեմ գնում, համ էլ լավ եմ արդեն։ Ես պտի մնամ ճամբարում, որ իմ մանչուկների այսօրվա մրցույթը կազմակերպեմ։ Մեզ որ դու գնացեք, ես մի քիչ հանգստանամ կգամ։ Եկեք, եկեք, ինձ թվում է, ոնց եք ձեզ զգում։ Բայց արդեն վատ եմ զգում։ Չէ, նանայով չայ կարողա՞ տամ մի հատ ձեզ։ Ոչ, ես հանգստանալ եմ ուզում, ես կտանեմ։ Ընկեր Կորյուն, քո արածը քո դուրը գալիս է։ Այ ինչ եմ անում, որ մենք էլ մեն մերերի երեխեքն ենք, մեկ-մեկ մենք էլ ենք ուզում չիպս ուտենք, բան ասիր։ Արա ինչ ուզում ես կեր, անուշլնի, խոսքը դրա մասին չի։ Գնացի, քո ասացով, Ալյոնայի մոտ անկեղծացա, արա մանկությունից մինչև մեր օրեր, ոչ մի դրական երկրաշարժ։ Եկ, դ
Եղաշարժ։ Ա։ Նոյլ վլիմանի։ Կարող։ Դու ասում ես անկեղծանալ նշանակված գրասմունքների մասին պետք է պատմես, քո սխալները ընդունես։ Ինչ ես ասել որ։ Ասել եմ որ նույն դասան եմ մնացել։ Մեր հարևան Անուշը էլ լիֆտի մեջ է մնացել, ու դες լիքը անկեղծ պահեր։ Ինչ պիտի անեմ։ Լավ, արի սենց անենք, անցնում ենք դասական մեթոդին։ Սերենադես երկու։ Հաստատ այդ անկեղծությունը ինքը կգնահատի։ Չենա։ Որ մեր գյուղի վաղուշին բերեմ։ Կարա երկի։ Դու պտի երկես, կարո, այդ արդեն չեղավ անկեղծ։ Ես։ Ընկեր Կոյրուն, ես որ սկսեցի երկել, ագռավները կմտածեն, որ իրանց եմ ուզում կպցնեմ։ Ես չեմ կարա երկել։ Դե եթե դու չերկես, ուրեմն անիմաստ է սերենադ երկելը։ Պետքա դու երկես, կարո, այդ անկեղծությունը։ Հա։ Ես դու մտի երկեմ։ Շուրջուն է իրակնելու։ Այ արևս դեղնումա էս էր։ Էս էր, բայց ինչ ես թողոր վատ է դամի։ Շուտ տարաղ։ Ասի, սպասի, սպասի։ Դավայ, դուրջ պակես։ Հայց։ Սուզի ջան, ինչ լավ է կար, ես քո հետ շատ կարևոր բան ունեմ խոսալու։ Ասա արևս։ Սուզի ջան, իրականում ես նկատում եմ քո չանդարբերությունը իմ հանդեպ։ Եկան դժվար է, շատ դժվար է դիմակայել այդ ամեն ինչին, բայց ուզում եմ, որ դու իմանաս, որ ես ամուսնացած տղամարդ եմ, ունեմ կին և երեխա։ Ես երկրորդ անգամ նույն սխալը չեմ կարող կրկնել, որտեղ բացի Մարգոյից իմ կյանքում ուրիշ կին չի կարող լինել։ Իրականում դու շատ գրավիչ կին ես, բայց խնդրում եմ ինձանից հեռու մնա, անիմաստ ժամանակ ես վատնելու։ Արևս, խնդրում եմ, գոնե մի անգամ քեզ համբուրեմ, ամբողջ կյանքում ինձ չեմ ների, խնդրում եմ, մի անգամ, երբեք ինը չի իմանա, խոստանում եմ, ես երբեք ձեզ չեմ խանգարի, խնդրում եմ, արևս։ Ոչ, հարցը ստեղ Մարգոն չի, հարցը այն է, որ ես ամբողջ կյանքում կզզվեմ ինձանից, կներես, բայց ես չեմ կարող, կներես։ Ինչպիսի դրամատիկ խաղ, ինչպիսի լիրիկական տեսարան, վստահ եմ, որ Ստանիսլավսկին կասեր, վերյու։ Այո, ներկայացումների շարքը շարունակվում էր ու կամաց-կամաց մոտենում էր իմ հերթը, որտեղ ես կգերտեի իմ կյանքի ամենաբացասական կերպարին։ Հավսարը զգաստացա թողնել։ Սիրելի ճամբարականներ, այ եւ մեր ճամբարի նախավերջին մրցույթը։ Ընկեր Կարոս, սա ինչ է։ Սա ռագատկա է։ Կամ ոնց որ դուք եք ասում, պաստարիկ։ Պարսատիկ։ Պարսատիկ։ Թողնին դրանից, միևնույն է։ Ընկեր Կարո, երևի մոռացել եք, որ ես արգելել եմ մեր ճամբարում վտանգավոր մրցումներ։ Ինչի մասին է խոսքը, ինչ պարսատիկ։ Այս, դրա համարել անվտանգությունից ելնելով ես երեխաներին կհանեմ վերև, ընկեր Թումանյան, ընդեղ անվտանգը, հավատացեք, այս մրցույթն ավելի անվտանգական ձեր այդ ուղեղի մրցույթը։ Երեխային միամից զոր տան ուղեղներին, տան ընդեղ մի բան պորթեն, ով ադրաստերը։ Իսկ եսի քաշում ես, թողում ես, քաշում ես, թողում ես։ Ընկեր Կարո, միևնույն է, ես դեմ եմ։ Դեմ եք, խնդրեմ, կարող եք ազատել մրցա օպերան։ Մրցա հրապարակը։ Թող չլինի օպերան, թող լինի մրցա հրապարակը, միևնույն է, ազատեք։ Ընկեր Կարո, մրցույթի պատասխանատվությունը և հետևանքները թողնում եմ ձեր վրա։ Ես հեռանում եմ։ Հաջողություն։ Լավ, ջո, դզվակ, մեկ շրանով դեպի վերև։ Հանգիստ, իրար վրա մի էլեք, ոչ եք արտագաղթում, ոնց որ տիտանիկի մեջ ընլեք։ Հիմա ես ձեզ կասեմ մրցույթի կանոնները։ Ուրեմն ես այս նկարները կփակցնեմ այնտեղ, իսկ դուք ռագատկայով կհարվածեք ծտերին։ Ամեն անգամ ծտերի նկարները կփոքրան,
իսկ միավորները կմեծանան։ Ով ամենաշատը կրակես ծտերին, նա էլ կստանա 5 միավոր։ Ու կճանաչվի այս մրցույթի հաղթողը։ Ահա եւ մենք, ես շատ լավ եի տիրապետում այդ անհասկանալի չակերտավոր զենքին։ Սակայն ինձ համար կարևոր էր հասկանալ, թե իմ մրցակիցներից ով ինչքանով է տիրապետում Ռագատկային։ Առաջինը հարվածելու ենք նկարում պատկերված ջայլամին։ Ով չկարողացավ խփել ջայլամին, ջայլամին խփի ջայլամին։ Լավ։ Պատրաստ ես։ Ուշադիր նայեք, խայթ դրատեսով։ Точно попадение. А чёрт так обумен кешай. Тут таким. А чёрт так обумен титикин. Ընկեր կարո, դա թրչուն չի, Քիմ Քարդաշյանն է։ Լավ էլ թրչունա, ինչ պակաս ծիտա որ, այդպես բան։ Պատրաստ ես։ Պուստ։ Ես ու Գորը հավասար պայքարի մեջ էի, սակայն Գորը իրականում ինձանից լավ էր կրակում, ու ես վստահ էի, որ եթե ես չվրիպեմ, ինքը հաստատ չի վրիպելու։ Իսկ եթե երկուսս էլ չվրիպենք ու ստանանք 5-ական միավոր, մեր միավորների տարբերությունը նորից կմնա 10-ը։ Ու մենք չեմպիոնության շանս չենք ունենա։ Ու ես հիմա ոչ թե մտածում եմ ինչպես չվրիպեմ, այլ ինչպես անեմ, որ Գորը չհաղթի։ Ես չգիտեմ թե ինչ տեղի ունեցավ ինձ հետ, բայց ես կյանքումս առաջին ու վերջին անգամ որոշեցի հաղթել ամեն գնով, թեկուզ անարդար։ Հենց այս բացասական կերպարի մասին էի սկզբում խոսում։ Գորից բացի ոչ մեկ չէր կարողանալու կպնել վերջին երկու նկարներին։ Էլե մի րոպե, ես պահանջում եմ, որ ես մրցանակաբաշխությունը դադարեցնեմ, աշկը թափին։ Միամիտեր։ Լավ, աշկը չի վնասը։ Թեթև ճակատն է բանակը, ոչինչ։ Թեթև։ Գիտեք ոնց է ցավում։ Լավ, որը դիզվի։ Կներեք, միամիտ ստացվեց։ Միամիտ թե դիտմամբ։ Ընկեր հրաժես տեսա, դիտմամբ չարեց։ Էրիկին մի մեղադրեք, ուղղակի ես հիմա էլ չեմ կարա մասնակցեմ։ Ոնց չես կարա։ Դե որ մասնակցեմ, մեկ աղքու չեմ տալու, թող ուրիշ իմ տեղը մասնակցի։ Արա Գորիկ, հետաքրքիր տղա ես, ուրիշով սաղ տախ են։ Ընկեր աճ, ես կմասնակցեմ։ Արա թեթխեմ որ դու։ Լավ, արի։ Լավ, որոշվածը։ Գոր դու գնում ես բուշկետեն ցիմբոնին, ասում ես թող մի քիչ մշակի, մի քիչ հանգարց բաներ չլինի, իսկ մենք շարունակում ենք մրցույթը։ Հանգիստ, ոչ մի բան չի եղել, բես պանիկի, սկսեցինք։ Եվ այսպես, եթե Արսենը կպավ չնչխուկին, ուրեմն հավսար միավորները կստանան հովազներն ու արծիվները, իսկ եթե ոչ, այստեղ կարայ ասեի ուտեք մկան ոչ, բայց դա չեմ ասի, ուրեմն կհաղթեն հովազները, հա, հովազները։ Ալա Արսեն, չես կպել, մազերդ կպիդեմ։ Ջան! Հաղթեցին հովազները։ Լավ, հանգստացին գերանու։ Ապրես, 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 ստացվեց, ապրես։
դեպի ճամբար։ Դրեք ինչ եմ արել։ Արի կմացատր ինչ հասկնաս։ Էդ ինչ էր Էրիկ։ Ինչը։ Կսակ հոյ տեղը մեդիր, դու լավ էլ հասկացար մենք ինչի հետենք։ Սուս մնան արեք։ Դրեք եթե գորի պահով եք ասում, ես էլ եմ նեղված։ Իրոք միամի տեղավ, ձերկս սղաց ու… Ու Էրիկա խապես, դու մտածած խպեցիր գորին։ Ինչ եք ուզում, ես ախր չեմ արել այդպես ինա… Ինչ եկել ես այս ճամբար, արդար մրցումներ ես քարոզում, ընկերություն ու ես իմ ինչեր, դու էիր ասում, որ գորը անմեղ է, գորը մեր ընկերն է, ու դու հիմա քո ընկերոջը խփում ես, ո՞նց հասկանանք։ Է, ապար, մի արեք, հանգստացե քլը, գոր մի խառնվի։ Ախպեր դու ժողը ես չեմ, ես չեմ բողոքում, ինչ եք ուզում։ Այսօր քեզ ա խփում, վաղը կարող ա մեզ խփի, բա տենց ընկեր ա լինում։ Չէ, տենց ընկեր չի լինում, բայց ձեր պես է չի լինում։ Այսինքն, դե ընդհանրապես ընկերներն իրար վստահում են, ու եթե Էրիկ ինձ խփել ա, ուրեմն դրա համար լուրջ պատճառ ունի, ու ես էդ հասկացել եմ, դրա համար չեմ շարունակում։ Ես հասկացա, որ հաղթանակ Էրիկին իրոք պետք ա։ Ինչ ես խոսում, էդ ի՞նչ պատճառ պիտի լինի, որ ես արարքը արդարացնի։ Ես էլ չգիտեմ, բայց կարդարացնի, Էրիկ իմ կարծիքով ժամանակն ա, որ ամեն ինչ ասես։ Լավ, տղեք, նստեք, պատմեմ։ Ճամբար գալուց մի քանի օր առաջ իմացա, որ տնողներես տարբերակ չկար, ու ես ստիպված էի վերջապես բացել իմ գաղտնիքը։ Ինձ համար դժվար էր ընկերներիս մոտ խոսել, ծնողներիս, հատկապես հորս, ոչ օրինական արարքների մասին, որի հետևանքով նրանք հայտնվել էին Դուբայում թափառականի կարգավիճակում, բայց խոսելու ընթացքում զգում էի, թե ինչպես է մի տեսակ թեթևանում։ Իսկ իմ Դուբայ գնալու միակ տարբերակը չեմպիոն դառնալն է։ Կներեք տղեք, կներեք։ Սմփորիկ, ես ինչ ես անում, ինչ ես հարցակվել այդ վաֆլիների վրա, տանաշեն գոնա ես մեկը պայի, բաղա կուտես։ Կորը, ես պատկերացնի ինչ համովա, էխը գիտես ոնց դուր եկել։ Ես էլ ասի, այդ մրցույթը վերջացավ, գամ քեզ մի երկու բան ասեմ ինչ ա եղել, այնց առանձնահատուկ ոչ մի բան չի եղել, ուղղակի Էրիկը մի հատ տենց ռագատկով տվեց գորի ճակատին, բայց փառք Աստծո, թեթև ցավացրել է ուրսը։ Կորին, ես քանի անգամ եի ասել, որ նման բան չանես, ես ասել բորը դերով աչքը անես, դու հասկանում ես, դու չես լսում ինձ, ընդ Կորին, դու չես լսում, ես ասում եմ, չի կարելի նման մարդուից դու իհարկե, ես գնյարթայնանամ, դու կուտես հանգիստ։ Ես ասում եմ, որ քուն զուր ակալես, դու հանգիստ ուտում ես, ես ասում եմ, որ շատ համովա, մի դար պետք չէ լսում ինձ, Կորին, դեպի ճամբար։ Ընկեր Ալյոնա, ընկեր Ալյոնա, նորից եկավ այն պահը, վերջին վարկյանը, որ մոտենամ քեզ ասեմ սրտիս ուզածը, էլ չեմ կարող մեջս պահեմ, ինքս ինձ տանջեմ, որոշել եմ, պիտի ասեմ, որ ես քեզ սիրում եմ, լավ լսիր տես քեզ ինչ եմ ասում, ես քեզանից միայն սեր եմ ուզում, ուզում եմ, որ դու իմը լինես, ու ամբողջ կյանքը միասին ապրենք։ Կարո, ինչի տեղից ամոթ ա։ Ամոթ չինգեր Ալյոնա, ես էլ չեմ կարա իմ սրտի զգացմունքները պահեմ իմ մեջ, ես ուզում եմ, որ բոլորն իմանան, որ ես քեզ սիրում եմ, ընկեր Ալյոնա, ասեք ինձ հա, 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 ասեք ինձ հա, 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 ոնց բացատրեմ քեզ Ալյոնա, ախր ես ուզում եմ, որ դու հասկանաս, որ քո կյանքի միակ ասպետը ես եմ, վերջապես գիտակցեք, որ ես պատրաստ եմ իմ Facebook-ի պատին գրել Կարո, С наступилас брак с Алёной. С Алёной Алёной. Ես ուզում եմ վերջապես իմ Facebook-ի պատին գրեմ Կարո Ալյոնա Բութուլյաններ։ Եվ ուզում եմ գլավնի նկարը չպցնեմ իմ ու ձեր նկարը, որ տակը բոլորը գրեն վայ ինչ սիրուն զույգ է գժուկներ, վերջապես եկավ այդ օրը, վայ Ռաֆո ջան ինչքան ուրախ ենք քո համար։ Ռաֆոնովա։ Չէ Ռաֆոն։ Ռաֆոնովա։ Այ կարող ես մտամ ու չարմոստես դղ լավի ջուրա։ Վերջապես ես ուզում եմ ընկեր Ալյոնա, որպեսզի մենք բոլոր լուսաբացները դիմավորենք միասին։
դու պատրաստ ես։ Կարո, իջի տեղից կխոսանք, երեխեքը քնած են։ Ընկեր Ալյոնա, եւ վերջապես հասկացեք, որ իմ զգացմունքները ձեր անձի վերաբերյալ լրիվ մաքուր են ու անկեղծ։ Вечная любовь покинула во мне с тобой, другой в объятии в тишине плачу я днем, ночью и днем. Дяса, Алёнаса, ха-ха-ха-ха. Делав, ха. А сегодня ты патрастешь сам устанал инцет? Патрастем. Իսկեն համաձայն եք դառնալ իմ կինը։ Համաձայն։ Այլո։ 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 Կարո՞։ Ահա եւ ավարտվեց ճամբարի ներկայացումների օրը։ Կարծում եմ բոլորն են լավ խաղացին իրենց դերերը։ Սակայն պետք է անկեղծ լինեմ եւ ասեմ, որ իմ կերտած բացասական կերպարը ինձ օգնեց։ Օգնեց, որպեսզի կարողանամ վերջապես բացել այն գաղտնիքը, որը երկար պահում է իմ մեջ։ Իմ ընկերները արդեն գիտեն, թե ես ինչի համար եմ պայքարում, ու ես վստահ եի, որ մենք միասին կկարողանանք հաղթել, ու վերջապես ես կմեկնեմ Դուբայ ծնողներիս խնդիրները լուծելու։